մենք պիտի անպայման արձագանքենք ցեղասպանության երևույթին, որովհետև դա մեզ հետ սկսել է պատահել 19-րդ դարի վերջից, Աբդուլ Համիդի ժամանակներից եւ շարունակվել է մինչև վերջերս, մինչև Արցախի էթնիկ զտումը։ Մինչ այդ 15 թվականից հետո Շուշիի 1920 թվականի ցեղասպանությունը, 5 թվականին Բաքվում հայերի կոտորածը, այնուհետև 88 թվականի Ղարաբաղ շարժումը սկսելուց հետո Սումգայիթյան դեպքերը, Գանջայի, ժամանակվա Կիրավաբադի, Բաքվի, այս ամենը ցեղասպանության էլեմենտներ են եւ եզրափակվեց Արցախի բռնազավթմամբ։ Հիմա մենք պիտի մեզ հարց տանք, ինչու է այդ երևույթը տեղի ունենում մեր ժողովրդի հետ, ինչն է պատճառը եւ ինչպես կանխենք նման երևույթները։ Ես կարծում եմ, ուղղակի մեր հարևան ժողովուրդը, ես Ադրբեջանը եւ Թուրքիան նույն ժողովուրդ եմ համարում, միասին ադրբեջանցիներին եւ թուրքերին, նրանք ուղղակի իրենց պատմությունն են կերտում մեր հաշվին, մեր պատմությունը կեղծելու հաշվին, մեր տարածքներն են գրավում իրենց պետությունն ընդլայնելու, հզորացնելու համար, մեր ռեսուրսներն են յուրացնում եւ ինչպես կարող ենք կանխել դա։ Պատճառը հենց դա է ցեղասպանության։ Նրանք իրենց պետությունն է ստեղծում իրար, որպեսզի ասածս հենց այնպես անհիմն չթվա, ասեմ դες մինչև 1914 թվականը Թուրքիայում կրթական հաստատությունների գործող 80%-ը հայկական էր։ Արտադրական կազմակերպությունների նույնպես 80%-ը հայկական էր։ Այդ երկրի կապիտալը հիմնական, որ բանկերում էր կուտակված, մեծ մասամբ հայկական էր։ Եվ ժողովրդին կոտորելով եւ վտարելով իրենց պատմական տարածքից, տիրացան ոչ միայն մեր տարածքին, այլ մեր ունեցած հզոր արտադրական պոտենցիալին, կրթական պոտենցիալին, եւ այդ նույն երևույթը շարունակվում է առ այսօր։ Մենք հիմա ես այդ հարցին եմ ուզում պատասխանել, մենք պիտի ունենանք հզոր պետություն, հզոր տնտեսությամբ, հզոր գիտությամբ եւ կարողանանք մեզ պաշտպանել արտաքին բոլոր կարգի ոտնձգություններից։ Իբրև օրինակ բերեմ Իսրայելը։ Իսրայելը գտնվում է ոչ բարեկամական երկրների շրջապատում, մեղմ ասած, բայց դա իր հզոր տեխնոլոգիական զարգացմամբ, իր ստեղծած հզոր բանակով, իր ստեղծած բարձունակ տնտեսությամբ կարողանում է դիպակայել։ Իհարկե կա Ամերիկայի մեծանալու հովանավորությունը, բայց հովանավորում են ուժերին, որպես կանոն թույլը անտեր է մնում։ Եվ այս պատճառով մենք ոչ միայն պիտի հարգենք ցեղասպանված մեր ռոման ազգակիցների հիշատակը, այլ նաև դաս քաղենք պատմությունից եւ կարողանանք ձեռնարկել միջոցառումներ, որպեսզի այդպիսի երևույթներ մեր պատմության ընթացքում այլևս տեղի չունենան։ Եվ ճանապարհը, ասացի, հզոր պետություն ունենալն է, իսկ հզոր պետություն ասելով միշտ էլ սկսած միջնադարից հասկացել են հզորային պետությունը, որը ունի հզոր տնտեսություն եւ